Ողջույն։ Ողջույն։ Անայտ եկավ, բաց երկինքն էլ բերեց։ Ուրեր է Անայտ։ Ընկերոս հետ։ Իրանին իրան կալում։ Գիտեմ։ Որա, որին 3 տարի չեմ տեսել։ Երեկոյան եկա, աչքերը դուրած, Հայկոյին էր լսում, ընկերոյիդ գնացել էր։ Ի՞նչ հիշացրել, բաբշե չեմ ուզում էդ, հենց խոսում եմ։ Լացդ գալիս։ Լավն էր, սիրում էինք բոլորը սիրան։ Իմիջալից ես ասեմ, Հայկոյի երկերի ես ծանոթացել եմ, Փոքր միջացում։ Քանի տարեկան է այդ վախտանեիդը։ Երևի 4. Հա, 4-5 տարեկան, նենց էր սիրում։ Հատուկ իր համար զապիս արեցի մեքենայի մեջ, որ միացնում է, հիշում ես, այդ հետևի նստարանին նստխուր լսում էր։ Հա, խոսքերից։ Մարդ նայում էր իր վրա, լացը գալիս էր։ Խոսքերն էր էլի։ Իմիջալես Դավիթի դրամատուրգությունն էլ այսօր գորը շատ ընկճված էր։ Այսօր։ Այս երկու օրը։ Հա։ Երեք չարաչորն էր, չէ՞ որ խոսացինք, հետո շատ տխուր էր։ Ահա զանգում եմ, ամ ո՞նց ես։ Զանգում եմ։ Երիտասարդ գնաց ճշտվում։ Բայց կովիդ չէր, չէ՞ այդ քաղցկեղ ուներ ինքը։ Ես փողոցներ բան թարգել եմ ասել, Սայատնովա Եվրա են Հայր ջան, ամսի քանիսն ան այդ։ Հոկտեմբերի 2-ը։ Հոկտեմբերի 2-ը 20 աստիճան ջերմությունա, երկինքը լրիվ արդեն ասեցի մաքուրա։ Ուսմե ասի իմիջալու ցերեք Շարլազնորի։ Հիշատակի օրներ։ Հա՞։ Այո։ Բայց օպերայից է եղել, հա՞ բանը Հայկոյի։ Հա։ Կոմենտներից իմացա։ Այս եկա մենք կարգին չխոսացինք էլ ինձ այդ մոնտաժով բանով է զբաղված։ Դից էլ չաբս չունեի, բաբշե դրամատուրգություն չունեի։ Բայց ես քեզ ասեմ, քրոջուս պաշկամբից քանիսն էր 7-8 կողմերն էր, ինչ որ օպերայից միտինգի ձեներ էին լսվում։ Հիմա էլ նոր լսվեց, բայց որտեղ է Արմեն։ Հա։ Ընդեղ կա բայնան կյունում կանգնացին։ Շատ ես չեմ դարձրը։ Շուտ ձայներ։ Թեքվեցինք Բերան, Կարապիլիչ, ուսանց Երևան, 5:25 րոպե, Տերյան, Թումանյան, Խաչմերուկ։ Արի մտնենք Ստեղան այդ, հա։ Հա։ Հա, մի քիչ ես մասի եմ անգրանք այդ օպերան էլ ինչի ձայն էր ասում, ճշտենք, պարզենք։ Ես ընտեր Գաբրիելյանն եմ սիրում առաջվա, բայց… Ընդեղ կանգնեինք, հա։ Ընդեղ ինչ-որ քանդել էին, հիշում ես, ինչ է մեր հիվանդանում։ Մի հատ գնայինք, ընդեղ էլ գնայինք։ Անայդեն ասում է սպիտակ աղոնիկներ չկային օպերայի բակում, նորությունը։ Հնեն մեկի պոչը սևանային։ Այդ հներից մնացել է։ Այ, ես ինչ խալա բան։ Սենց որ պոչը ծալում է, ոնց որ սիրտ են ներ այդ մասը։ Այս ինչ էր ես։ Այս շրանք էին։ Շներից։ Հալա տես է ինչ դուխով են իրանց զգում։ Լավ են իրանց զգում էլի, որ մեկի վրա կարան։ Գեղեցիկ չի։ Ես առաջ չեմ հիշում, որ ասենց այսքան քանակի շուն վազվզել քաղաքով։ Այդա, Սպարտակ։ Հայերեն եւ անգլերեն։ Գրած։ Հա, բայց հայերեն արները։ Բա ուր ասում էր ձեներա գալիս։
Ձեր գալիս։ Կարող է փողոցով գնում էին ուղակի։ Դե ինչ լավ հիշում են այստեղ էլի։ Հա, բա։ Այստեղ հաց է գցած տարբեր։ Չհիշեն սովից կմեռնեն։ Սաղով եկան այստեղ։ Էնդելեն դրանն է, նիգաժեյը։ Դանդաղ գալիս է։ Ուզում էի քշեի։ Քշելու ծաղունիքները գնացին։ Էս ի՞նչ է մտքին, ուզում ա բռնի սրան։ Դե հա, բայց չի նման ասում։ Չի կարա։ Լուսով։ Էս ականջին կա։ Դե ի՞նչ, այն անգամ չէ որ սաղ քծիկներ վրա հարձակվեցին։ Դե այն անգամ շատ էին։ Էս որոշեց մեր մոտ նստի, հա։ Կարող է վախում աղունիկներից, դրա համար է հարձակվում։ Հիմա մեր կողքը արխային է իրան զգում։ Դաշե ագրեսիան իմիջելուս քեզ ասեմ, շատը վախից է ելնում։ Վախկոտ մարդիկ են շատ ագրեսիվ ելնում։ Չես նկատել այդպես բան։ Նկատել եմ։ Հիմա շուն է։ Այստեղ էինք, Հասմիկ ջան, որ բարձացել էինք օպերայի տանիքը, բաժարնիկներ մեր ծանոթը բարձացրեց, ասեց Արմեն, մի վաղ սաղ քաղաքը ստեղից երևում էր, ասում Արլենայի, չեմ ուզում նայեմ, բայց քանի որ ինքը քաղաքին բան գիտեր, մի կերպ համոզեցինք, եկավ մեկնաբանում էր, բայց ես արդեն գրեցի Հասմիկին, որ այդքան հեշտ չի Երևանը փչացնելը, հեշտ գործ չի, մեկա լավն է։ Եվ սիրված։ Անայ ջան, վեկանանք ես։ Ես քո iPad-ն է։ Հա, դուր iPad-ս։ Դա։ Հա։ Հա, երկը նստարանին չենք թողի iPad-ը։ Բարև ձեզ։ Հա, շան հետ։ Շուն ես արել, անա հետ ձերկ վերել։ Միկրոֆոնը չեմ կարա, ձերս iPad-ը, անա հետ ջան, թե կեմ քո կողմը։ Կամ արի կողքս խոսա, կամ մենակ ես կլսեմ, հետ էլ վատ չի, տարբերակը։ Վայ, ես ինչքան մարդ եկավ։ Բայրեք ինչքան մարդ էր Արմեն ստեղ։ Հա, դու տեսել ես, հա, բանով, YouTube-ով։ Հա, մերկոտ, նայցի էլ արդին չդիմացա։ Տելևիզորով էի նայում, թե YouTube-ով։ Ես էլ հույսը չի կտրը։ Հա, մտադրությունները։ Աղջիկներն էլ տեսա։ Ինչ էր։ Շանն էին ձեր առնում։ Այո։ Էս աղջիկը, բայց հիմա լավ չի քշում։ Որը։ Ինչ առաջ, այնա։ Էս։ Ինչ առաջ, ոնց է ֆուտուրիստ կալներ։ Հենա, մի հատ մեր խաթեր պտտվեց։ Ինչքան ավելի սպորտային ձևեր կա, չէ՞, հիմիկվա երիտասարդության համար։ Հլա նայ, այս քանից այն մի աղունիկն էր գետնին, այս շունը տեսավ, հիմա երկրորդն էլ նստեց արդեն, տես։ Սկական ախոտը նա գալուբի։ Հա, դե սոված այն չանի։ Բայ։ Բայ։ Չէ, այն թերավ ուղակի, ինչ տված բռնեց։ Այս կանգնում։ Այս թարսարեցի։ Չէ շատ մոտիկ է գնում։ Ու կարող է մի բան ստացվի, հա։ Վատ բան։ Դե նայած ում տեսակ էտից վատ բան։ Մեր։ Հ
Ես ինչ է, ինքը մարդկանցից էլ չի վախենում, հլա ընգելը սաղի մեջտեղը։ Դե ինչ կա վախենալը։ Կարծում է պայուսակիս մեջ ուտելիք կա։ Ուտառությունը պաստորեն դավաճանում է։ Արի մի հատ էս խաշմերեք դուրս գանք, հա։ Արի։ Եթե դեմ չեք։ Եթե գնանք են Փարպեցի, հա։ Հիմա էլ նրանց մոտ գնաս նստեց։ Հա։ Ինչոր իր երևի իրան ավելի համոզված ազգում մարդկանց մոտ։ Վստա։ Վստա, հա։ Ազգում։ Նա չեն շարժում ապսալի։ Այ այս շենքն էր երևում քրոջս բալկոնից։ Այո։ Ստեղ ինչ-որ են տոնական տեսքը կորել է, չէ՞ մի տեսակ։ Ինչ տեսք։ Ստեղ միշտ տոնական տեսք է, էլի մի տեսակ։ Դե փակ է արդեն, սա կաֆեները փակվել են, ժողովուրդ չկա։ Հա։ Տոնական տեսք։ Իսկ ես ինչ են անում այդ իրա։ Ինչի՞ է քեզ պետք ինչ են անում, անա այդ ի՞նչն է հետաքրքիր օրինակ։ Դա դեմոնտաժ են անում։ Դեմոնտաժ։ Չէ, մոնտաժը ամրապնդում են։ Այստեղ տերևներն են, չէ՞ լավը։ Հա։ Ռեհանները։ Ես մի հատ տերև գտա, մի գույն, մի տերևի վրա տարբեր գույններ են, կանաչ, կարմիր, դեղի։ Ինչ անենք, հիմա սաղ թողենք տերև մանգանք։ Չէ, բայց ինքը ինձ լավ վերևում էր, ես չեմ փնտրել։ Այ հենա, դες մի հատ էլ եմ տես։ Հա։ Էս ապա մոնտաժած մասը մի հատ էլ նայենք։ Հա, ինչ որ տոնածառներ դերել են, նայեք հեսա, 1, 2, 3, 4, մի խոսքով վերջը լավ կլնի, այդ միշտ գիտեինք, այդ հեչ, բայց մի հատ էլ համոզվենք չի խանգարի, հա, անայդ, ինչեր ես գտե, տուր, տուր իմ ձեռից, որ կարանամ լավ ցույց տամ, հա, ես ինչ է, մալյարները ներքին կաթածրի վրեն, Հետաքրքիր է, ես չէ։ Ես որ պինդելները Աշոտի քարերի կոլեկցիայի մեջ կարելի էր տանել դնել։ Հա, շատ սիրուն է։ Այս ֆոտոն կկոչվի Աշուն։ Այո։ Շնորհակալություն ձեզ շատ, Անահիտ ջան։ Ցել տանելու եմ գիրբարի սարքեմ։ Ճիշտ էլ կանես։ Ունես, բայց գիրք չկա տունը։ Լավ, մի հատ սայտի մեջ կդնես, բանը, ինտերնետում։ Դե հերիք ակատա։ Դուք չորանա։ Սատունը գիրք ամեր։ Ահա, ես ինչ ա նկարում ես աղջիկն ու տղեն։ Անայդ Ռուսաստանից են։ Օպերայի շենքը, մենքի խանգարից են։ Ոնց օպերայի շենքը, թարս էին կանգնած, իրանց էին նկարում։ Ահա։ Մաշտոցն էին նկարում ուրեմն։ Բայց չեն անում, նոր են դնում ես։ Ապակինները թե հանում են, չեմ ճոր։ Հայ անայ, տանջեցիր քո շինարարական ջիղով։ Հլա օպերան ինչ հետաքիրա։ 22-րդ դարի օպերա։ Այս սա ապամոնտաժում են, բայց ինձ թվում է ուղղակի ձմրանն են պատրաստվում։ Ա, սա փակում են։ Փակում են։ Մագնոլիան դեռ շնչում է։ Հա, այն կողմը հաղակին մարդ կա։ Այստեղ նա ինչ կան սիրուն այս ճյուղերը, էլի։ Հայ, Անահի ջան, այդ աչքով է սիրուն ես։ Դանիել, Դանիել ես իշ վատն է։ Անցայդ արդեն ես գույնը տենց, բարը չի երևում։ Չէ, ոչ ինչ, լավա, ինչ ասեցին տվեքը, պակում են։ Այո, պակում են, ես մեկը պակել եմ, ես մեկին պակել։ Որ մեկն եմ պակել։ Սպաց չէ, ամարը։ Հա, բաց էր, բաց էր, ապակիները հանաշ չի։ Չէ, Անահի ջան, չոր, հենա մարդան, մարդան նստաց։ Հակարակը պապում են, պատերով, ապակիներով պապում են, որ ձմեր մարդիկ նստեն։ Ահա, հա, լավ, այ հիմա սա հասկացա։ Այսինքն ամառը չկար ապակի, հա, նոր հասկացա։ Այս դժվար եմ հասկանում, մեկ-մեկ չէ։
Այս կինը տերևի գույների էր, չէ՞, նմանը։ Լավ գնացինք։ Դե հիշացրեց ինչ անեմ։ Հա։ Ինչ գերեցիկ է։ Դու լավ դե տերևը էլի։ Այս կապես լավ է, արևն էլ կարար մի հատ։ Բայց չուզեց։ Այս ինչ-որ լավ շներ են աչքիս։ Այդտես է սենց կողքից, որ նկարուց լուսավորված է ճյուղերը։ Հիմա լուսավորված է այս րոպեին։ Ինչ-որ տենց ուժեղ չէ։ Առանձնապես բան չեմ տենում, ճիշտ ասած։ Չնայած մեծ էկրանի վրա կարող է լավ լինի։ Հուսանք։ Այս պալման էր են անայդ։ Նախին ենց ընդհանրապես պալմա չեն տնգում Երևանում։ Ա երևի ձմերը շատ ցուրտ է մեր մոտ, չէ՞։ Հա, դե ձմերը հավաքում։ Չի դիմանում։ Հա, սա է բանովա, գարշուկովա կարան հավաքեն։ Ես ինչ-որ բասկետբոլիստները շատացել են քաղաքում։ Հետա քիրայլ փողոցն էլ կանցնի այդպես խաղալով։ Դուս եկան Խաչմերուկ։ Թումանյան փողոց։ Եվ իհարկե Մաշտոց փողոցը։ Ես բոլորը այս կողմ են գալի, այն կողմ ոչ մեկը չի գնում։ Ես էլ Թումանյանը։ Այստեղ էր ես, ծանկապատի մոտ ես ուերի ես սիրած։ Հետ որեր եք եկել ես։ Ծանկապատի մոտ ինչով էիք զբաղված։ Գնում էի։ Հա։ Մեկը տենամ ինքը արդեն կողքը շճի են կողմնա։ Իսկ իմ վրա մի հատ ծավ չար կա, սենց թաթերը դրել ա։ Ես այդ ռոպեի մեջ վախեցա, հա, դե այն վախ մինի էինք սախակում։ Լավ, մի ռոպե ես ասեմ դու ինչ մտածեցիր, մի ռոպե քո տեղը ասեմ։ Կկեղտոտի շորդ։ Շորդ։ Կճղի կալգոտկա։ Այո։ Դե այդ պարզ է։ Այդ ժամանակ կալգոտկիկը տակից էին տարում։ Դու այդ հարցում վախ չունես։ Ինչ վախ, ինչ բան, այ մարդ։ Ակրաս շների մասին մի քանի օր առաջ հրապարակ։ Միրոպե, պաստորեն ընկերուից քեզ լքեց ու փախաղինք, հա։ Բայց փախնում ես։ Հա, ամեն հատ քեզ զգուշացներ, իրար հետ փախնեի։ Ես մի վարկյանում կատարվեց որ։ Հա։ Հազիվ հասցրեց։ Ու մի երկու օր առաջ հրապարակով խոսում էի, ինքը կակրաս է դեր ասում է շների քանակի մասին, ասում է, ինչ ժամանակ հիշում ես, սիվում միակ շուն է ասում։ Են էլ քո վրա հարցակվեց, հա։ Դե տեր ուներ, երիտասարդ տղաներ ունի, հատուկ է։ Հա, ախտենց, հա։ Բայերկի։ Էդ քանի տարեկան էի գրտնց։ Դե տենց 17-18։ Հա։ Ծանր է 17-18 տարեկան աղջիկների կյանքը, չէ՞ եղել։ Հիմա կինը շտացել է, ես ինչ լավ մեջ տեղով գնում են, ուր որ իրանց պետք է։ Այ ես արդեն արտասամանցի տուրիստներ են։ Հա, ուզում էի ասեի Ռուսաստանից չեն։ Հիմա Ռուսաստանն էլ արտասահման է։ Անայդ ոնց ես կարծում, Թումանյանի թանգարան այս ժամին բաց կլինի Թումանյանի թանգարանը։ Շաբաթօր 6:00-ը։ Հա։ Չգնանք հետները, տենանք ուր են գնում։ Ինչոր մի լավ բան է բացվում, երևի բացումն է։ Հա, անգլերեն չիմանայինք հարցնենք։ Դե իրանց հետ երևի էքսկուրսավոտ կլիներ, բայց իրանցը թե կարողա ռուսերեն էլ կամ հայերեն հասկանա։ Չէ, թեքվեցին Կազիրյոկի կողմ, անա այդ։ Այնտեղ ինչ կա։
անցնենք։ Բայց կատակ չեմ անում, կարող եք գնանք։ Հա, ես էլ 53 րոպե կա։ Չէ, չգնացին կա։ Բարքյան։ Շատ հեռացան, անա այդ օջն գվազելու։ Արի մենք մեր խոդով գնանք դեպի հյուսիսային։ Համ մեքենային ամոթ, համ ամեն փողոցը նայենք, այդ քանդածը վերանորոգում։ Ա, ճիշտ է այդ։ Փարփեցին, հա։ Չէ, փարփեցին չէ։ Բյուզանդ։ Չէ, բյուզանդ չէ։ Կողբացի, այլ փողոց չմնաց Երևանում, սաղ ասեցի։ Գնացինք Թումանյանով, տուրիստներին բաց թողեցինք։ Հիմա էդ էլ կա, ճիշտ ես ասում։ Է, անցնենք, ինչ եղա, չենք հասցնի։ Արդեն չենք հասցնի։ Փորձենք։ Չհասնենք, գեղեցիկ կադրեր կնկարեմ, ոնց եմ մեքենայի տակ ընկնում։ Ունիկալ։ Ունիկալ։ Էս անայդ լավ էլ հասցրեցինք։ Հա, ստեղ երկար է ընդհանրապես, ես հիշեցի, մեքենայով որ գալիս եմ, ահագին կանգնում եմ։ Այդ կարմիրի վրա ես կանգնում, բայց կանանչը։ Դե կարմիրը նշանակում է հեծյոտներին կանանչը, էլի։ Ես ես մարդը։ Այդ ուղտերը չի, ոնց է գոչում։ Գուբնոյ Գարմուշկայա նվագում։ Այս քո ժիլետից է։ Հանեմ ժիլետս, այդ մարդ ամոթը։ Լավ թողնի քիչ հեռու գնա այդ տղեն, հետո։ Անայդ հյուտ չես ուզում խմես։ Չէ։ Են ախմախ վիտամիններ կուլ տալու տեղ ավելի լավ չի՞ մի հատ հյուտ խմես։ Այդ ենց է, էլի։ Դրա համար էլ դեղերը հնարել են։ Մենք այստեղ նռանի հյուտ ենք խմել, լավ ատը չէ։ Բայց հիշում եմ քանի։ Ընտիրեր։ Այստեղ եկի պատճառով անջատեցի, ինձ 5 հոգել այդ միկրոֆոնս էլ այդ կողմ էր ուղված։ Հիմա ոչինչ, թարս կողմա ուղված։ Այլ ինչ եմ ցույց տալի, հյուտ չես ուզում, հրաժարվեցի։ Ձեր կորեական 15-ի կան։ Այդ լավն է կորեականը։ Պետք է փորձել քովը։ Կոկոյ է թե չոչոյ է։ Կոկոյ երևի։ Արի ուղղակը։ Ինչ գիտես։ Մեսի շատ։ Ահա։ Ընտիր սամակատներով։ Չէ, երիտասարդների կյանքը հիմա ավելի հավես է։ Ինչն է հավես։ Սամակատներ են, սքեյթբորդ, ես իմի ինչ ասես կա։ Ինչ նոր է սարքի արմեն։ Անցեր։ Ինչ ընտենց է թվում։ Ես չեմ նշում ես ձեր իմ այդ ստեղ։ Հետենում ես, կան մարդիկ, որ անընդհատ քաղաքի մասին ցավում են, մտածում են, մենք էլ մենակ փնովելով ենք զբաղված։ Ո՞վ ասում։ Ասում եմ էլի, ընդհանուր խոսքեր եմ ասում։ Հով վենց։ Ով էր բողոքում, որ սաղ անգլերեն է գրած, հեսա, խնդրեմ, հայերեն գրած է, հով, հենց։ Արի, իսկապես մի հատ ստուգենք, ինչքան կա, որ հայերեն է գրած համել։ Էն մեկը գրած էր, էս մեկը գրած է, selfish, նորմալ գրած է, բայց հայերեն տենց խոսք չկա, չգիտենք ինչ է նշանակում։ Աղջիկները եկան, Անայիտը խփեց ձեռիս, նեղեր տեղը։ Ահա, խնդրեմ, Bitcoin։ Bitcoin։ Էնա հայերեն ակուրատ նվի գրած է։ Coin, ճիշտ է։ Համարդ, վերջապես հասկանամ, էդ ինչ է այդ Bitcoin, ես ասեցի գրած է, վիրտուալ էլեկտրոնային կրիպտոարժույթի փոխանակում։ Մի բան հասկացեր։ Բավշե իմացածս էլ մոռացա։ Երուսաղեմ տուն, խնդրեմ հայերեն։ Տուր։ Բայ տուր։
տուներ։ Այ էս իրանք են նայ արել էս բաները։ Էս նախշազարդերը։ Սենց բան հաստատ էս շենքի վրա չկար։ Հարուր տոքոսով։ Չկա էլ մի ստուգի անեիտ։ Ինչ թերը հավատն եք անեիտ դուք։ Ասմեն դավիրյայ, նո պրավիրյայ։ Կատ ենց բան։ Այո։ Իմիջալոս Ռեգանը որ եկել էր, ամեն ելույթի մեջ այդ ասում էր։ Դովերայ, նո պրավերայ։ Հեսա, հեսել ա գրած։ Ինչ ա գրած բայց։ Էդուարդ, են ան կայի նման են գրեց, հա։ Էդուարդ, Էդուարդ, անգլերեն թեյա, հայերեն թեյա, հա, Էդուարդը, ես թվում հայերեն էլ թեկը սազեր, լավ, մի խոսքով սախ գրած անայի, տես աստել ծխախոտա գրած, ընդվորում միայն հայերեն, տոբակո, այ, տոբակոն անգլերեն, հենա, տոբակո, հել ընդեղ համ, հաշիշտ աստեղ էլ համ հայերեն, համ անգլերեն, ծուցանակը, ամենագեղեցիկը, դե որտև հայերն են մնաց է մենակ ծխող աշխարում։ Այ էլ են այնք մոբայլ ծենտրը ոնց են գրել ենք ումիցա, թե որ դեիցա։ Դե որնակ Սամսունգը հայրեն, որ գրեն, ով ա ճանանչելու ինչա գերած չես, ա հերվից արդեն հասկանում ես, որ Սամսունգ նա, Հովանես Թումանյանը, գեղեցիկ։ Սիրոզն է, իզ Մասկվի, գակ ինձ սիրեսնը։ Գորդ։ Դո ես ատա ատսուտը, давно не было. А, дух стоит. Вы мне даже писали, у меня папа скончался, вы мне писали, что сочувствуете. Под каким ником вы? Марина Дарпинян. Марина Дарпинян, да? Я слышу, мэм. Нарине. Нарине, а, я слышу, мэм, Дарпинян. Я вам очень-очень благодарна. А, ишь... Сестра, двоюродная. Дух Ереванецек. Я Ереванцек. Меня дзес харснем, дзес куйре, хайрен карахоса. Չեք խոսում իրար այդ հայերեն։ Խոսում ենք։ Նարինը ջան, եկեք հայերեն խոսանք, այսօր կիրակի չի։ Сегодня передача на армянском. А, понятно. Եթե դժվար չի, Երևան everyday։ Everyday, հա, ամեն օր նկարում ենք։ Նարինեն էլ նայում է։ Այո։ Դուք Մոսկվայից եք, հա, եկել։ Да։ Հա։ Իսկ վերջի անգամ երբ եք եղել Երևանում։ 2014-ը, 2014-ին, հա, հա, դեզ ես լավոր, շատ բաց թող է, չէ, իրադարձություններ, սաբույթին է, Երևանում, հա, շատ շատ է, հա, մարի տամր է, չլավեք, ավի, վի դավնո պակինուլ Երևան, 99-ը, հա, 99-ը թվին, ահա, հիմա ձեր քույրիկին կարակ զարմացնեք, նենց բաներ կարակ Երևանի մասին իմանակ, որ ինքը… Գիտեմ, գիտեմ։ Նա պակազվետ, չտո տեստո, я не знаю։ Այդ ենց գիտի, նայում, ա, որտև… Я ваша большая поклонница։ Բակեր, մակեր, աջելի ա, շատ, ձեզ լավոր։ Իս ձեր աղջիկ նա, ա, չէ լուրջ։ Չէ։ Одноклассница. Одноклассница. А, одноклассница. А, а. Стесен ձեզ. Տեսար одноклассницան ինչ երիտասարդ էր Երևում։ Հերվից, մոտիկից այդքան չա։ Հա։ Արեգակին պետք է հերվից նայել։ Մոբայլ ցենտրը մի խոսքով չեն թարգմանել։ Այո։ Սամսունգն է չեն թարգմանել, սենց, դե եսքան նայեցինք մի հատներ, որ մենակ անգլերեն էր գրած պաստորեն, ես էլ դժվար, ես GameX Club-ը թարգմանեն, այ, երկը, իչնեմ,
Երիտասարդությանը ճանապարհը միշտ պետք տալ։ Դե երեխայի հետ է գալիս կարող։ Այս շենքը սենց էլ մնաց անտերան այդ։ Այս շենքը մի հիշացրու։ Ինչի՞։ Շենքը հիշում եմ քո հետ, որ դու կռվեցիր այդ տղաների հետ։ Ինչ տղաներ։ Դե չգիտեմ, ես տնից այն ժամանակ էստեղ էինք, չէ՞, ապրում Աբովյանի վրա։ Գալիս է, կռվարար մարդ չեմ, այդքան կռվե։ Ահա, ես էս զարմանցա այդ ինչ բորբոքվեց իրը տենց։ Հա, ու ինչ եղավ, չեմ հիշում։ Էստեղից էիր գալիս, ինչ որ տղաներ, ինչ որ բան ասեց։ Դեմ դիմաց գալիս էինք, հա։ Ինչ, դե տղաներ էին էլի, աղջիկին ոնց են վերաբերվում, ոնց է դիվա, ոնց է հայրը։ Ոնց էր են շունը, մի խոսքով պարզը, հետո։ Ոնց էր են շունը, չո հասկացա։ Արձակվես, չէ։ Հա, ինչ ասեցին տղաները, ես ինչ ասեցի, անա այդ բրձի ներվերս։ Դու հեռվից տեսար մի անգամից հարձակվեցի իրանց վրա։ Հա։ Այո։ Ոտ թարս նայել են։ Հետո ինչ եղավ։ Կցեցին գետնին քացով սկսեցին։ Չէ, խառնվեցի այ մոտ։ Չի սպասում ես քեզ անից այդ ձևի պահելա ձև։ Հայերեն, դե ֆիքս դուլացել եմ քո մոտ այ մոտ։ Ես տես տղա չեմ։ Էս ինչ փողոց էր։ Կողբացի։ Արի անա այդ ինչ ենստե քանդել վերեցի, հասցրեցի։ Այս քանդած էր, չես հիշում։ Մենք նույնիսկ չենք կարող թեքվենք մեքենայով։ Բայց ի՞նչ դա։ Այս է, մայթն են սարքել։ Գեցես։ Այսենց գործեր են անում այ մարդ։ Այո, արդեն նորմալ տես կա, այս շենքն է, որ վերանորոգել են, իդեալական կլինի։ Հա։ Այս տակի ես մկան շակերն էլ վերացնեն։ Ամբողջ աղբեր թափված։ Հա, շատ ճիշտ ես ասում, հիշեցի, շատ տխուր տեղ էր։ Այս շենքը լավ կլնի էլի, սարքեն գեղեցիկ շենքա։ Սիրում շենքա, այն։ Հա։ Այս Երևանյան։ Սա էլ երևի լուսավորության համար է։ Ելի մոտը քոքել է, մենակ ես փողոց չգա այդ մեքենան ես իրա երաշխությամբ։ Եկավ եւ գնաց։ Հա, ոչինչ, միկրոֆոնը ընկում տարա։ Էն ինչ հավաքույտ է անդեղան այդ։ Չգիտեմ։ Այն նկարում է լուսավորված է սա լուսերը։ Այդտեղ դահլիճը հա՞ ստերեւիցում։ Միգուցե։ Վաճառակին։ Բայց ինչքան ես հիշում եմ, այդտեղ ռեստորան էր ինչ որ։ Ճիշտ է, այնտեղ ցուցանակ պետք էր լինի, որտեղ։ Ռեստորան էր, համսեղանիկներ էին դրված, ամառը։ Ամառը ճիշտ է ասում, սեղանիկ։ Իսկ այստեղ մնացել է այս տխուր տեսարանը։ Լավ էլի, անա էլ էլի սկսեցիր մարդու տրամադրությունը փչացնել։ Ինչ են արել, սաղ շենքը փչացրել են ու թողել գնացել են։ Հա։ Ինչ թվում է ես։ Էն մեկն է մի բան չի։ Կապետարանի տեղը այս մասը ասենց կփակեի ու վերջ։ Հա։ Հա։ Ճիշտ է, չէ՞, ռեստորաններ։ Դու բավարար եղել է դեպք, որ սխալ ելնես այս կյանքում։ Սկսած։ Մեկ-մեկ լինում է։ Ինձ ընտրելուց մինչև Աքե, հարցում չեմ սխալվել բոլորը։ Հարցրեցինք տեղացի բնակիչին, ասաց ռեստորանա։ Երևի հարսանիքա կամ ծնունդա։ Մի խոսքով դուրս են եկել մի քիչ։ Հա։ Առորիա միջոցառում։ Մենք էլ մտածեցինք ինչ որ լուրջ տուսով կայ առանց մեզ։ Մեզ մոռացել են։ Խնդրեմ հայերեն, դու էդ։ Բայց քեզ ասեմ, արագ արեցին էս բանը, չէ՞։ Երեսապատումը մոտ մի ամիս ու կես առաջ էր, չէ՞, երկու ամիս առաջ։ Այդքան կար։ Հա, դե մինչև մեր հիվանդանալ։ Հա, այդ արդեն այդքան հավես չի։ Բայց ընդ էլ լավ էլ երաշտություն ա գնում, լավ։ Այո։ Ոնց են ասում, ժարիտ են անում։ Արդեն գիտենք, շատ շուտով սա էլ կվերանա այս վերջի աղբերը ու կունենանք։ Այդ աղբ խոսքը, որ աղբեր եմ ասում, ուրիշ բան է ստացվում։ Հա, եղբայր, չէ՞։ Չարբախում էր տենց մի մոմենտ եղավ։ Կարծեմ ջղայնացը կտրեցի այդ մասը։ Այս արմատն էլ շատ հմուտ արմատավորվեց այս անկյունում։ Ինչ էիր ասում, անա այդ։ Ասում եմ, ամբողջը արել են նայ։
Հա, այն մասը կարծեմ շուտվանից էր, բայց այստեղ, հա, սա նորություն է, հաստատ։ Այն շարունակում են անել։ Եվ ինձ թվում է, այս մայթի կողմն էլ կշարունակեն։ Հա, այս կողմն էլ, հա, կան են։ Շատ լավ է։ Չի երևում, Արմեն, այնտեղ պատա ինչ որ, ճամակ։ Հա, չի երևում։ Հեսա կանցնենք Մայթերը արդեն լավ է, իսկ շենքերը ստախուր վիճակում են։ Միգուցե մայթից հետո Դե իրենք սա ծրագիր երկրորդը կլինի համար։ Եվ որինչ, սա նոր դրած մայթը փչացնեն, ռեմոնտի վաղթ։ Հա, այդ էլ դու ճիշտ ես։ Հա, ճիշտ եմ։ Դա մի քիչ իջնենք տնանք այն մայթը առաջ, հա, ոնց որ առաջ է աչքիս։ Հա, առաջ է։ Այն մեկը Այո։ Ի տարբերություն ողջույն։ Այս լավ տղա է մեր։ Ստայան շիկնա։ Այսօր առանց մեքենա ենք վեր։ Հա, ուրիշ տեղ ենք կանգնած։ Շատ լավ երիտասարդը, ու քեզ ասեմ բանա, շատ պրոֆեսիոնալ Ստայան շիկա էլի, շատ… Հելակ ես ինչ տարածքների վրա ինքը վազվզում, են ծայրից ես ծայրից, շատ լավ… Որի հասցնում է… Հա, սաղ կանտրոլ է անում… Եստեղ տես ինչ արդեն գեղեցիկ բանում են արել… Շատ լավ է, հավես է… Ու ինչ լայնացել է, չէ՞ ոնց որ, երբ որ նոր է մայթը, ավելի լայն է թվում… Ինչ դուրեկան է… Վայ, ես հիմնարկղի է այսօր ընկել։ Այդ ինչ հիմնարկա՞ որ։ Կարծեմ ատամնաբուժարան էր, մենք ստեղ իրանց համար հակասայթակիչ բաներ էինք սարքում։ Հա, ստոմատոլոգիական, ճիշտ եմ հիշում։ Եա, զարմանալի է։ Դե լավ, այն լավ սալիկապատ փողոցով գնանք դեպի հյուսիսային, հա անետ։ Գնանք։ Սալապատաս փողոցներով հաճելի է, էլի, չէ՞, մանգալը։ Հաճելի է, այո։ Հա։ Այն շենքն էր։ Թե նա չէ։ Աչքամպից։ Չէ, ոնց որ թե դա է։ Չէ, դա է։ Ոնց որ թե։ Այս շենքը լավն է, էլի, ինքը դաբրոտն է շենք էր մինչև սովետի քանդվելը։ Սարքեցին ես իմ ինչ։ Դե սա հիշում եք, խուլ համրերի կուլտուրայի տուն էր, հա ոնց էր։ Այ նայեք, մենք հին Երևանցի փողոցի վրա ենք կանգնած։ Ինքը այսենց բակերով մտնում է դուսագալի Մաշտոց, հետո Մաշտոցից հետո երեք արդեն ցույց տվեցի։ Դալանով նորից շարունակում է մինչև Փարպեցի։ Այո։ Լավ վիդեոներս նայում ես, հա ուշադ իրանից։ Այս սիրում եմ, մի քիչ հիշացնում է Թամանյանի պրոյեկտին Չարբախում, բայց այնտեղ իհարկե այս մասը լայն էր ավելի։ Բայց միտքը շատ լավն է, էլի։ Շենքից մի քիչ հեռու, հեռավորության վրա սենց չգիտեմ ինչ ասեմ, այգի չի, բայց… Իմիջելուց սա էլ ոչ շատ վաղուց են արել։ Ինչը? Այս սալիկապատածը։ Բայց ինձ թվում էր նոր են արել ես, սենց էր։ Նոր են արել։ Ոնց էր։ Համենայն դեպս այնտեղ աչքս ընկավ, որ այնտեղ չկար է սենց սալիկապատված։ Բայց շենքը տես ոնց է փչանում։ Այլ մի ասայ մարդուս։ Դրիվ խոնավություն է քաշում, արդեն կանանչել է։ Հին Երևանցի փողոց, որում ինչը հինա լրիվ բարձիթող վիճակի, տվեցիր ինձ։ Վայ։ Իմ ծանրությունները քիչ էր, էդ էլ կախեց իր վրես։ Դե մի վարկյանով տվեցի, մոռացա։ Ստեղից մի քիչ արագ անցնենք, էլ ես այս պատշգամբներից վախենում եմ։ Դե սպասի անջատեմ, որ արագ անցնենք։ Ես էլ անցանք, ասեցինք, վայ, ես ինչ լավ պատյեզդը, այն էլ պարզվեց, սա
Սրճարան թե ռեստորան է մուտքն է իրենց. Անետ, կարող է հիշես, ստեղ մի վաղ կար բան էր, նկարներ բան էին կախում, Գալիլեա էր. Ոնց որ ես քան կտորը մնացել է, այն մնացածը վերացել է։ Հա? Չէ, չկար սենց։ Այդ չէ միշում։ Պոդիումի վրա սեղաններ։ Հետաքրքիր են անում երիտասարդները, ձևավորումները։ Հա, ուզումը լրիվ ուրիշ է, չէ։ Հա։ Ես մի հատ էր ստեղա մուտք։ Միջանց, հա, միջանց։ Չի ժի։ Ինձ սլակա ծուց տալի, այսինքն դեպի են կոմ։ Դե հա, պարզ ան էտ։ Ուղակի են պածեզն էլ որ լավ ուրախ էր, ոնց որ տե նայել էր մի։ Նա ինչ ուր ուրիշ անուն էր կրում, ինդես։ Չի ժին գրաշի հաստատ, հա, նա ուրիշ էր։ Հա, նա ուրիշ էր, ուլիկ էր ինչ։ Չի ժին հայերեն չկա ան էտ։ Եվ ես ինչ իմանամ, որ այդ պանիրը։ Ես ես կլոր ես ես գույնավոր այդ։ Հա, հա, ես եսի։ Գարշոգների մեջ սաղիկները ինչ է։ Հա, բայց խեն անը, էլի չի իզի էր են վաղթ, եպ որ սաղիկներ են։ Հա, դեստեղ չգնանք, որտև մեզ լամաջու հեշպետ չի, ցենտր ուտելիք ունենք տանը, Հարկ քո ընկերուհուն առիթ հանդիսատս հանդիսացավ, ուժերդ եկան։ Լավ, իշեցի, արի շուտ պրսնենք, գնանք տունան այդ։ Սոված ես, ես կեզանց ուշ եմ գերի սոված ես։ Իշեցի սովածացա, չէ, առանձնապես սոված չէի, բայց մի ձև վատացա։ Չէ, մրսեմ։ Պետք է մրսեմ, անայդ ջան, ի՞նչ պրոբլեմ։ Այն էլ է Տերյան փողոցը։ Այն կողմը խիչ ասեցի, որ Տերյան է, անայդ դել ձեն չհանեցիր։ Չէ։ Այ, հենց նոր որ ընդեղ էինք։ Ներքևն էլ կինո Պիոները։ Լավ, այդ կողմ ցույց եմ տալիս, սովը վրա է տալի։ Կինոստուդիայի փողելի փողոցը, չէ՞, բայց մենք դա արդեն Պուշկինից ներքև։ Ար, մենք գնացինք, ինչու մնացել էր, չէ՞, շենք կինոստուդիա։ Վայ, այդ մնալուն ան այդ։ Շաղ են բարձրահարկերով խեղ, չէ՞, համարը բան չկար, ինչ որ մի հատ։ Ներսնդած ինչ որ շենք, չէ՞, ես տենց եմ հիշում։ Կասետները են ձայնագրում, ինչ են անում, մի հատ փոքր ինչ որ բաներ մնացել։ Դուքյան կարելի ասել, այս աղջիկը մրսում է, բայց մրին ու ջրջի փոսում։ Այրան արծներ, չեք մրսում, թե չէ ես ժիլետով բանով։ Բայց դու ես կարճատև, ես դրա համար եմ անում։ Էս է օպերան։ Բայց ի՞նչ էր, ճիշտ էի ասում պաչկամբից, ես շենք նայել, ուրիշ չկա բարձրահարկես էր Երևան։ Ականասես չէ, այն կողմը կա։ Հլը մի հատ արի մեջտեղը կանգնենք։ Ինքը ասեց, հա, հեսա մի հատ նայենք, ես չեմ նկատել։ Ո՞ր է մեջտեղը այս փողոցի։ Հեսա չէ, այս Տաշիռի ուղությամբ կանգնենք։ Այստեղ բոլորը մի գծի վրա է։ Թեքվենք ու հեսա ուղիղ մեջտեղն եմ կանգնած հյուսիսայինի, հիմա թեքվենք նայենք օպերայի վրա։ Այմար ճիշտ է ասում, ծուր է դրած։ Հա, հա, իհարկե, նայ ես շենքը սենց է պարկած, իսկ ես մեկը ավելի ուղահայաց է։ Հա, տխուր բանը քիչ էր։ Դե շենքի մասին ես ամեն անգամ ասում եմ, Շվինի ֆաբրիկա է։ Այն կողմից հա, լրիվ։ Անճաշակ։ Կլարը Սետկինի անվան։ Ես էլ քիչ էին ես շենքերը, ես ես Տաշիռը, որ գրած է, ես վխոդը, անցումը։ Էդ էլ փագեց։ Դա էլ լավ, բաբշի փագեր շենքը։ Լավ, ես պայմանավորվել եք սաղը տրամադրությունս փչացնեք։ Արի Վարդերին նայենք, այս Վարդեր են, բայց այն այդ։ Այդ մանր Վարդիկները։ Ինչո՞ւ իրանց գեղեցիկ։ Մի տեսակ ուրիշ սաղիկի նման են պահում։ Լավ,
Չէ, վերջի վարդերը իմ հիշում ես, որ Նելին նվիրել է։ Ինչ է վերջը ցենց բացվեց։ Բայց նա այսքան փոքր չէր, մի քիչ մեծ էր։ Մեծ էր, ոնց է դիտերնիկներ լինում։ Ահա ճիշտ է, լավն են։ Ու Յազիզ ջան։ Ես գույնել եմ սազում եմ իրար։ Ես ուր մտա անա, այստեղից ոնց եմ դուրս գալու։ Ես էլ սենց չունիկա։ Հետ կորա որ հարցակվեց էլի սենց բաներ էր անում է չունիկը։ Ինքը ուղակի սուր թաթերը դրած են վրա։ Հա, դենա սալիդն էր, հա։ Ավճարկա էր մյուս։ Լակոտություն չէր անի։ Հորդի մեծության։ Բայց ավճարկա էր անետ։ Հա։ Սոնգ թիվի, երաշտական Էրուստա Ալիկ, հարցրու քո օպերատորին։ Օպերատոր ջան, էդ ինչա։ Քո օպերատորը ես եմ, հա։ Այո։ Չգիտեմ Անահիտ ջան, Սոնգ TV, հա, նոր հերուստա ընկերություն աստրևիթին էլի, ոնց որ ասենք են մեծո բանը տիպի, ինչ որ մի բանա։ Ես մասը անելուկ մնաս, չէ։ Հիմա էլ փակել եմ, ոչ մի բան գրված չի արդեն։ Վարդանյանները վերցրեցին ու ոչինչ չեն անում։ Բայց հիմա գրացել չի, որ սա իրանցնա։ Ինձ թվում է գնել են, գիտես, չէ, որ սենց հանգիստ են, եթե վարձով ելներ, իհարկե կարագացնեին, բայց բոլոր դեպքերում վնաս է կանգնել էլի, նույնիսկ եթե գնել են։ Սպասենք, ինչ անենք։ Ես էլ ոնց էր կոչվում ես, որ անում են վակցինացիա, հա։ Հայերեն ոնց է վակցինացիա։ Պատվաստում։ Հա, պատվաստում։ Ծառերին, որ պատվաստում են, որակը լավանում է, չէ՞։ Խնձորը։ Բայց այն Չարբախում այդ դիմացի հարևանը մեզ որ խնձոր տվեց։ Ինքը ընդհանրապես ոչ մի հատ բան չի սրսկում, հլը Աշոտը բողոքում էր իրանից, ասում է շատ հաճախ լրիվ ոչ մի ուտելու բան չի լինում ծառի վրա, որտեղ չի սրսկում։ Հա։ Ամեն օր նայում են, հա, աստղը, նայ տենին ես։ Հա, բայց ես որ ստացվել էր այդ առանց սրսկելու պաստորին, ես ասեմ շուտ վանից ես տենց խնձոր չէի կերել։ Հա, բայց պինդ չէ անում, շատ պինդ խնձոր։ Չէ, անա, այդ ինչ ես ասում։ Չէ, փխուր չէ։ Չէ, չէ, ես գիտեմ այդ ուտելու հարցում։ Համը շատ լավն է, բայց որակը դուր չեկա։ Չէ, ինձ շատ դուր եկավ, հլը մի բան էլ կասեմ, էլի կվիճես, բայց մեկա պնդելու եմ, կեղևն էլ շատ բարակ էր։ Լավ, Անահիտը չլսեց, էլ չի վիճի հետս։ Չէ, ես լսեցի, բայց չեմ վիճի, որտեղ ես իմ կարծիքի եմ։ Հլա ասա կարծիքըդ։ Հա, ես մեր ծանոթն ա։ Ով։ Լևոնը։ Հա։ Մենք էլ ձեր շանն ենք նկարում։ Զբաղվածա չխանգարենք, հիացանք ձեր շունիկով, բարև ձեզ։ Շատ գեղեցիկա։ Եթե ասում եմ, չէ տեսնեի, չէիք ճանաչելու շունիկին։ Չէ, մենք էսա ասեմ ինչի։ Ուշադրություն դարձրեց։ Մենք իրան միշտ առջևից ենք դերում, իսկ կողքում շատ սիրուն էր ինքը, շատ։ Ես հատուկ ստրիժկա ասեմ։ Այդ իմ առաջ պրիշկանա, ես էլ
շատ գերազանց չի, բայց յոլատանել վիա, տղամարդ է, էլի, այսինքն որ մի քիչ ճող չլնի, ոչինչ, հա, կարելի է։ Բայց շատ գեղեցիկ է կարել։ Դե ոչինչ։ Ոնց է կանում, մկրատով թե։ Չէ, հիմա արդեն առաջ մկրատով էի անում, Վարշավիրի նման էի աշխատում ու բավականի հմուտ։ Հիմա մեքենա ունեմ, մեքենայով շատ ավելի հարմար է։ Հատուկ շան համար մեքենա։ Հա, հատուկ շան, հա, չէ, օրինակ ես մուրուկս կարամ այդ մեքենայով։ Ես իմ մեքենան էլ ունեմ։ Ահա։ Իմը շատ ավելի ցածր կլասի է, քան շներինը։ Ախ, տենց, հա։ Հա, անգամ այդպես։ Ուրախ եմ ձեզ տեսնելու, ձեզ։ Ձեզ լավ երեկո։ Կներեք, խանգարեցինք։ Չէ, չէ, Երևան Էվրիդեն, վաղը։ Ասենց, այս, Անահիտ, լրիվ համոզվեցինք նորից։ Եվս։ Ինչում համոզվեցինք, դե ասա։ Որ երկրագունդը կլոր է։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Այո, առողջ եղեք։ Այս ենց դնեմ Սիրունը, այդ Սիրուն խոսքը լավը չի, գեղեցիկ է, գեղեցիկ է, գեղեցիկ է, այդ գեղեցիկ է, և լրիվ մաքուր է, երկինքը, այո, բայց կապույտ չի, մոխրագույն է, դե մտնում, մտնում արդեն, անայ ջան, ինչ ես ուզում, լավ էլ երկնքից չիջնեմ ներքև։